Հունվարի 1-ից ջրի վարձը բարձրանալու է, ինչ կան է առաջարկել Վիոլա ջուր ընկերությունը և արդյոք բավարարվելու է հայտը, թե ոչ։ 209 դրամ սակագնի հայտա ներկայացրել օգոստոսին համաձայնիր վարձակալության պայմանագրի։ Մեր նախնական հաշվարկ բոլոր սպառողների համար նախնական հաշվարկներ, արդեն հաշվարկներն ավարտված են, ներկայացված են նիստի, սոցիալապես անապահով սպառողներին պահպանում ենք նույն գինը, 208.5 դրամ ստացվում, մի քիչ փոչ կա, ոնց որ ստացվում է մնացած սպառողների գինը, բայց եթե լսել եք տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության հայտարարությունը, այդ տարբերությունը այսօրվա գործող և սահմանվող սակագների կառավարությունը սուբսիդավորելու, այսինքն կարանք ասենք, որ հունվարի 1-ից որևիցե փոփոխություն չի ունենա սպառողը գնի։ Բոլոր քաղաքացիների համար է կարող։ Բոլորի համար, այո։ Իսկ դա ինչ կան է, այդ սուբսիդավորումը շարունակվելու։ Սուբսիդավորումը կոնկրետ այս 1 տարվա համար է, որովհետև ըլլը որ որոշումը 1 տարվա համար է։ Հա, 1 տարի հետո կարող է ջրի վարձը բարձրանալ։ Ջրի վարձը բարձրանում է կախված իր վարձակալության պայմանագրում եղած բանաձևից, այս պայն դժվարն ավասերմ ինչ կլնի, որտև սղաչից է կախված էականորեն և էլեկտրաէներգիայի գնից, նաև վաճառվող ջրի ծավալներից, չնայած այսօր արդեն վաճառվող ջրի ծավալները ունենք բավականին մեծ աճ և գրեթե հասել ենք այն մակարդակին, որ նախատեսված է եղել բազիսային պայմանագրերում։ Պարոն Բաղրամյան, իսկ այս դոլարի էժանացման հետ կապված որևէ ընկերություն, հա, ջուրը, լույսը, գազը դիմել են, որպեսզի էժանացնեն, որովհետև երբ որ այս կոմունալները թանգանում են, ասում են դոլարը բարձրացել է, հիմա որ մի տարի է արդեն դոլարը գին ընկած է, արդյոք այդ ընկերությունները դիմում են, որ էժանացնեն իրենց ծառայությունները։ 16 թվական ջրի մասով ասեմ, ջրի մասով փոխարժեքը որևիցե ազդեցություն չունի, որտեղ 16 թվականի վարձակալության պայմանագրի բանաձևում փոխարժեքային ճշգրտում ընդհանրապես ներառված չի։ Ինչ վերաբերում է մնացած ոլորտներին, ապա էներգետիկայում գիտեք, որ հանձնաժողովը ինքն է իր նախաձեռնությամբ սկսում սակագների վերանայում, որովհետև վերջնական օրինակ Հայաստան էլեկտրական ցանցերը կան, որից է մի արտադրող ինքնուրույն չի, դա մի հատ ընդհանուր համակարգ է և յուրաքանչյուր տարի անկախ նրանից վերջնական սպառողի գնի փոփոխություն լինելու է թե չէ, մենք բոլոր արտադրողների և հեցին վաճառող գնի փոփոխություն ենք անում, որովհետև կառուցվածքի առնվազն փոփոխություն է տեղ ունենում։ Միանշանակ փոխարժեքի նվազեցում ունենալու իրադրական ազդեցությունը, ինչքան և ինչ ազդեցություն կունենա վերջնական սպառողների վրա, այս պահին ձեռնպակ կմնա ասելու մի առնվազն 10-12 օրից, երբ որ վերջնական ունենանք արտադրության կառուցվածքը, այդ հարցին կարող ենք պատասխանել։